Փաշինյանը ապրիլի 1-ից թոշակները բարձրացրեց մինչև 10,000 դրամով։ Ինչ եք կարծում, դա ինչ որ կապ ունի գալիք ընտրությունների հետ։ Սպաս, եթե Փաշինյանը թոշակները բարձրացրել է, բենզինի արժեքը ինչքան է, բանը սալյարկի արժեքը ինչքան է, ալրի արժեքը ինչքան է, կարաս ասես։ Իսկ թոշակների բարձրացումը ընտրությունների հետ կապ ունի։ Մկարո, եթե կապ չունի, բա միջով է խիճի պիծրա։ Սա բա մարդիկ ընտրեն։ Բայրանը սկանը թոշակ սրաչ 11 միլիոն փող ա տամ աղջկանը։ Ինչ ա շատում աղջկի։ Հե, հարց պատասխանի, թորիկ ջան։ Ինչ ա շատում աղջկի։ 11 միլիոն է, ամսեկը 11 միլիոն տամ աղջկանը։ Հա, իհարկե որ կապ ունի։ Բարձրացնում է, որ ժողովուրդը իրան ընտրեն, բայց չհաշված էլի սնունդն էլ հետն ա գները թանկացնում, դե էլ ինչ։ Ինչի՞ եմ, բա այդ մի ամիս առաջ փող չկար թոշակի համար, այդ թոշակները չտան երկու Թուրքիայից, թե Ինչ որ Ադրբեջանից։ կապ ունի գալիք Ոչ, ընտրությունների հետ։ հեսա գալիք ընտրություններից հետո այդ թոշակները շտապ վերացնելու եմ, եթե ինքը եղավ։ Հա, Ինչու՞։ աչքի ա մտնում, աչք ա մտնում, ժողովրդի աչք ա մտնում։ Թոշակը ընտրությունների կապակցությամբ ա բարձրացրել, որ ձայն տաք։ 10,000 դրամը բարձրացրալ ա, լավ արալ, էդ էլ կախիկ փողը տամ չի։ Ասում ա, քյա առևտուր ա, այսօր ես առևտուր չեմ անում։ Էն փողը մեկին պարտք եմ, էն պարտքը շտանեմ, փկել վասցնեմ։ Դե մեկը ես թոշակառու մարդ եմ, չէ, դա ինձ իրա չի ազդալ, որովհետև ես 10,000 մանեթ ավելացալ ա, բայց դե եմ շուկա տեսնում 20,000-ի նույն ամսվա առևտուրս, նույն առևտուր անում եմ 20,000 պլյուս ա եմ իրեն։ Գալիք ընտրությունների հետ որոշակի չափով կարող եմ կապել, բայց այդ բարձրացումը որևիցե մեկին ոչ մի արդյունք չի տվել, որովհետև ամեն ինչը եռապատիկ, քառապատիկ թանկացել է։ Այդ 10,000 դրամը չերևացող գումար է։ Էդի խաբուսիկ շանտաժ ու կաշառք ա, որ իրա դաշտ ներգրավեն թոշակառուներին, то есть մեծամասնություն։ Ես կարծում եմ, որ դա այն պահին է բարձրացրել, որը կարող է հանդիսանալ որպես թոշակառուների մոտ ընտրության ձայն կորզելու միջոց, որովհետև եթե հնարավորություն կար ավելի շուտ բարձրացնելու, ինչու չեն բարձրացրել, ու ես կարծում եմ, որ դա հենց միտված է ընտրություններին որոշակի ազդեցություն ունենալու համար։ Դա շատ առանցքային կապ ունի, որովհետև մինչ այդ չի եղել նման խոսակցություն, նույնիսկ հերքվել է իր կողմից, որ թոշակառուն դրանով ոչ մի հարց չի կա, ինչ պիտի անի թոշակառուն, ասենք թե էներգիան 10,000-ով ավել, օրինակ, վճարեց, դա իրեն որ հարցը պիտի լուծի, ես ուղիղ կապով կապում եմ գալիք ընտրությունների հետ։ Ես կարծում եմ, որ միանշանակ կապ ունի եւ ինչքան տեղյակ եմ 2026 թվականի բյուջեով նախատեսված չի եղել թոշակների բարձրացում եւ հենց այս պահին դա ակնհայտ խոսում է, որ որոշակի նյութական շահագրգռում կարող է լինել թոշակառուների համար։ Անպայման կապ ուներ ընտրվելու հարցը, ինչա, ամեն մեկը մի բան ասում, որ մեկին հավատանք, հետա։ Երևի նորից ընտրվելու համար էլի, իմ կարծիքով։ Ինձ թվում է, ահա, ինչքան որ, տենց ասեմ, թոշակն են բարձրացնում, նույնքան սնունդի ապրանքը այդքան կավելացնեն։ Կաշառքը այդ ձևով են տալիս, էլի, ասենք այդ ձևով է բաժանում։ Ուրիշները արձեր են տալիս, ինքն էլ այտենց է տալիս։